Չհասկացա, այսինքն ինչ, ես պետք է համարեմ, որ ես ավելի լավ եմ համարում, թե ով է արժանի ժողովրդի ձայնին, ով արժանի չի։ Գնում ընտրում են, ժողովուրդն է ընտրում։ Իմ մեր առաքելությունն է նա, որ ժողովուրդը պետք է ունենա ազատ ընտրելու իրավունք, ապահովել ենք ազատ ընտրելու իրավունքը։ Կամ այն օրն էլ էլի գյուղում գնացել եմ, մարդ մի քաղաքացի ասում է, «Էս ինչ ալիքը ինչի՞ չես փակում»։ Ասում եմ, հարգելիս, ուզում ես փակես, դու փակի։ Ասում է, ես ոնց փակեմ, ասում եմ, պուլտը ձեռը տա։ Ընդ որում պարտադիր չի, որ անդադ ալիք փոխելիս հանդիպես։ Իրա մեջ կարգավորում կա, որ ասում ես, այս ալիքը իմ մենյուից հանի, դու փակի։ Ինչի՞ եք ուզում անընդհատ Հայաստանում այդ բանի պետության, այդ բան ընկալումը, որ պետությունը մի հատ սենց բան է, մոնստր է, որ աջ ու ձախ սաղին փրթում է։ Չէ, չի լինելու այդ պետությունը։ Չի, համենայն դեպս մեր օրոք այդպիսի պետություն չի լինելու։ Եվ մարդիկ ունեն ընտրության իրավունք։